Ամնանախագահ Ջո Բայդենը ժամերից կ ժամանի Գերմանիա քննարկելու ուկրաինական պատերազմը եւ նա եւ կանսլեր Օլաֆ Շոլցը շեշտել են Մեկորիա Այսայցի կարեւորությունը եւ բարձր գնահատել ամնա Գերմանիա հարաբերությունները։ Ինչպես ասացին, որ ուկրաինական թեման լինելու է առաջնային եւ Բայդենը հաստատել է Կիևի համար նախատեսված աջակցության եւս մեկ փաթեթ։ Նախագահը կարեւորում է այս ուղևորությունը դեպի Դաշնակցային Գերմանիա, որը եղել է հաստատակամ Ուկրաինայի աջակցանը վերաբերող Գործընկերությունում նախագահը իրոք ցանկանում էր Գերմանիային շնորակալություն հայտնել։ Բայդենը մտադիր էր մեկնել Բերլին դեր Անցադշապ, սակայն Միլթոն Փոթորիկը խაფանեց նրա ճանատրագրերը ստիպելով հետաձգել այցը։ Սպիտակ տունը տեղեկացրել է, որ Գերմանական այցի շրջանակում նախատեսված չէ Բայդենի հանդիպումը Ուկրաինայի նախագահի հետ, ինչպես ի սկզբանե նախատեսված էր։ Անցադշապի Շոլցն էր հանդիպել Վոլոդիմիր Զելենսկու ցանոթանալու նրա 5 կետից բաղկացած հաղթանակի ծրագրին <յոյան> Այս ռազմագիրը կամուրջ է դեպի արշունավետ խաղաղության գագաթնաժողով անցկացնելու համար, որը իսկապես վերջ կդնի պատերազմին։ Այս ռազմագիրը կոչված է ոչ թե փոխարինելու խաղաղությանը վերաբերող մեր նախաձեռնությունը, այլ ամրապնդել Ուկրաինայի դիրքերը խաղաղությունը մտեցնելու գործում։ ՆԱՏՕ-ի Կիևի անդամակցության հարցի վերաբերյալ 4.7-ի արտահայտել է Ալյանսի նոր ղեկավար Քարտուղարը, թե Ուկրաինան մի օր կդառնա դաշնակի անդամ։ Ուկրաինական պատերազմը ստիպում է ԱՄՆ-ին եւ դաշնակիցներին միասին գործել։ Հանուն Կիևի ապագայի։ <S chromat -overslass> Իրանի, Ռուսաստանի, Չինաստանի եւ Հյուսիսային Կորեայի դաշինքը, եթե ուզում եք այդպես անվանել, շատ վտանգավոր է եւ մենք չենք կարող ձևացնել, որ այդպես չէ։ Պետք է ամրապնդենք ՆԱՏՕ-ն, եվրոմիությունը, երկող մարաբերությունները եւ վստահ լինենք, որ Պուտինը չի հաջողի Ուկրաինայում։ Դիտորները նշում են, թե Բայդենի այս այցը կարող է կարևոր նշանակություն ունենալ Ուկրաինայի ու ապագայի համար։ Կարծում եմ, որ Բայդենը կարող է օգտագործել Գերմանիա այցը վերահաստատելու Ուկրաինային ցուցաբերվող աջակցության կարևորությունը։ Այս ամենի ֆոնին նշենք, որ և Բայդենի, և Շոլցի համար դյուրին ժամանակներ չեն եղել քաղաքական առումով։ Գազային ռազմական գործողությունների պատճառով երկու երկրներն ողոքի ակցիաներ են Որոշ մասնակիցները պահանջում են Վաշինգտոնից ու Բերլինից դադարեցնել Իսրայելին ցուցաբերվող աջակցությունը։ Զուգա երբար երկու երկրներում անցած տարվա ընթացքում նկատվել է հակասեմական բնույթի միջադեպերի եւ աչակոգմյան քաղաքական ուժերի աճ։ Նման զարգացումների արդյունքները ավելի տեսանելի են Գերմանիայում, որ վերջերս կայացած ռանգային ընտրությունների ժամանակ ծայրահեղ աչակոգմյան Այլենտրัง Գերմանիայի համար կուսակցությունը ցուցահայտել շահից մարզային խորհթարանների տեղերի զգալի մասը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Russia. Given that there are